Այնտեղ մեկը Հայաստան հայություն չի քաշի։ Դատավորության մասնակից։ Դատական դիրքորոշչի պատճառը հայտարարում են, որ բացի տեխնիկական խնդիրներից լրագրողների հետ կապված, նաև ունենք բացակայ ներկայացած և պաշտպաններ, և ամբարտակներ։ Դատական նիստը հայտարարում է բացված։ Քննությանը ենթակա թիվ 2298/01 քրեական գործը ըստ մեղադրանքի Արթուր Վալերիևիչ Վարդանյանի Հայաստանի Հանրապետության քրեական օրենքի թիվ 265 հոդվածի առաջին մասով, 275 հոդվածի երրորդ մասով և 33 հոդվածի առաջին մասով։ Անտոն Տիգրան Թոդորյանի Հայաստանի Հանրապետության քրեական օրենքի թիվ 223-րդ հոդվածի երկրորդ մասով։ Պատճառով խնդրում եմ բոլորը այս ընթացքում մինչև մյուս դատական նիստ, բոլորը դատարան ներկայանաք, ծանոթանաք նյութերին, որպեսզի տեղի պատճառով Ուրեմն դեռևս 2016 թվականի նոյեմբերի 10-ին ընդդիմությամբ Նելլի Մինասյանին ուղարկվել է մեղադրական եզրակացությունը հասցեով 85 մաս, քաղաք Գորիս, գյուղ Արտաշեն, 5-րդ փողոց, 3-րդ տուն, սակայն հետ է վերադարձվել դատախազություն, նշումով, որ տեղափոխված է, խնդրում եմ նիստը, որպեսզի կարողանանք մենք մեր աշխատանքները կազմակերպել, հանձնենք նաև մեղադրական եզրակացությունը։ Չեք բնակվում այդ հասցեում։ Չէ, այս տարի չեմ բնակվում այդ հասցեում։ Ուրեմն դուք մեր պատվավոր եք դատանի, որ հասցեում, որպեսզի ծանոթացնել այս հասցեում։ Այսօր տեղափոխված։ Հիմա սա ստացեք, հա՞։ Մեղադրական եզրակացության պատճենը։ Արտոններից հետո, այսինքն հաջորդ տարի, բերեք թողնալ որոշենք օրը, որ անհրաժեշտ չի կազմակերպել։ Առաջի աշխատանքային օրը, եթե չեմ սխալվում, հունվարի 9-ին։ Հունվարի 9-ից սկսած։ Երևի Իհարկե։ Երեքշաբթի օրեր։ Ներողություն, մեղադրողներն են օրերը։ Հինգշաբթի, ուրբաթ։ Ոչ, եթե Արցախին, Հայաստանին, հայազգին պաշտպանելը հանցագործություն է, ուրեմն ես Արթուր, իսկ իշխանությունը, եթե պաշտպանում է ժողովրդին, անհնար է բռնազավթել։ Մեկ վայրկյան, հա։ Եգոր, ես Մոտենամ հորս։ Եկեք չտեղ։ Որ ժամանց է կենգելի։ Դուք ֆինանսավորել եք։ Ֆինանսական ինչ աջակցություն եք հանձնվել, որ նշում եք, որ դուք ֆինանսավորել եք։ Դուք Արթուր Վարդանյանին ճանաչում եք։ Անպայման։ Ինչպես Հարցազրույց ունեցա, երբ որ Քեսաբը ազատեց։ Ճիշտ է, որ դուք 70,000 դոլար եք նրան տվել։ Ես Արթուրին ճանաչում եմ, որովհետև ինքը Քեսաբը ազատեց։ Մնացած Դուք ֆինանսավորել եք, գումար տվել եք։ Չեմ պատասխանում, ոչինչ չեմ պատասխանում։ Գիտեք, գումար հետ կապված մեղադրանքը։ Չեմ ընդունում։ Իսկ ինչ այդ գումարը նշված ինչ գումար է, հայր ասում։ Մի րոպե, երկու ոնց։ Որա։ Հարցրեք, թե ինչ է, ես չգիտեմ։ Հայր Անդոն, այդ թաքցնված, ո՞վ ա ուզում ձեզ վատություն անի, որ սենց գործ են ինձ սարքել։ Դուք տեղյակ եք, որ պատրաստվում է խումբը շենքեր, շինություններ գրավել ազգային ժողով, Բաղրամյան 26։ Ինչ ուրիշ խոսք։ Այսինքն, Անտոն, այդպիսով, այսինքն ինչպես եք բացատրում ձեր ներգրավվածությունն այդ գործում։ Դուք գործով ներգրավված չեք, այսինքն։ Ցտեսություն։ Հայր Անտոն, 70,000 դոլարը սիմվոլիկ թիվ էր ընտրված ձեր։ Ձեզ որտեղից այդքան գումար։ 70,000 դոլար։ Ցտեսություն։ Ֆինանսավորման մասին հրաժարվում եք խոսել, միգուցե ճիշտ եմ ասում։ Արդեն հարցրեցիք բավականին։ Շպավեր։ Այն գործողությունը Շպավեր որ խոսել, շատ խոսացի արդեն։